Ողջամիտ կասկած կա առ այն, որ մեզ համար կենսական զիջումներ պարունակող մի փաստաթուղթ է պատրաստվում։ Իսկ դրա բովանդակության մասին կարող ենք իմանալ միայն ստորագրումից հետո։ Այս կասկածը իսկապես ողջամիտ է, որտև կա նախադեպ։ Նոյեմբերի 9-ին ստորագրվեց իր բնույթով կապիտուլյացիոն հայտնի փաստաթուղթը, որից տեղյակ չէր ոչ միայն հանրությունը, այլև հանրապետության նախագահը և արտաքին գործերի նախարարը։ Իսկ որ զիջումները կարող են կենսական բնույթի անդառնալի լինել, չի բացառում ոչ այս կառավարության հանուն տարածաշրջանի համար խաղաղության դարաշրջան բացելու ձևակերպած նպատակը, ոչ էլ հստակ արձանագրված են այն կարմիր գծերը, որով պատրաստվում են կանխել մասնավորապես Արցախի հայաթափումը, Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության հնարավոր կորուստները։ Հարցս, կառավարությունը ուզում է փարատել այս կասկածը, թե թողնելու է, որ այն խորանա։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, պարոն Միրզան, համեցեք։ Արգելի պարոն Ռուստամյան, քիչ առաջ գործընկերներից մեկի հարցինի պատասխան ես արդեն հնարավորություն ունեցա հանգամանորեն անդրադառնալ ձեր հարցում հնչած հարցի հարցադրումներին և առնչվող հարցադրումներին։ Ես խնդրում եմ հաշվի առնել այն ամբողջը, ինչ որ ասեցի, ուզում եմ նաև որոշակի հավելումներ անել։ Նախ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր բոլոր բանակցություններում, բոլոր հանդիպումներում առաջնորդվում է Հայաստանի Հանրապետության և Արցախի շահերի պաշտպանության, հանձնառությամբ և մոտիվացիայով և տարածաշրջանում երկարատև և կայուն խաղաղություն կառուցելու մոտիվացիայով։ Երկրորդ, մեր բոլոր բանակցություններում, բոլոր հարցերի շուրջ շնչեցվող, ցուցաբերվող մոտեցումները 100%-ով համահունչ են այն մոտեցումներին, որոնք մենք բարձրաձայնում ենք և հայտնում ենք հրապարակավ, այս իմաստով որևէ անակնկալ կամ որևէ գաղտնիք չի կարող լինել։ Երրորդ, նոյեմբերի 9-ին հղում արեցիք, այստեղ ես ուզում եմ ասել, որ ձեր կողմից նշված և նաև չնշված բազմաթիվ գերատեսչություններ մանրամասնորեն տեղեկացված են եղել փաստաթղթին և դրա ձևավորման ընթացքին։ Այստեղ ես նաև ինձ իրավունք կվերապահի ռետորական հարց հնչեցնել այն մասին, թե արդյոք դուք կստորագրեիք նոյեմբերի 9-ին այդ կոնկրետ պայմաններում այդ փաստաթուղթը, թե ոչ, հետաքրքիր կլներ ծանոթանալ դիրքորոշմանը։ Եվ վերջապես կարծեմ, թե 5-րդ պիտի կրկնեմ, առաջիկա նոյեմբերի 9-ի շուրջ այն բովանդակությամբ այն փաստաթղթերը, որոնք շրջանառվել են մամուլում, այդպիսի քննարկում չկա, առաջարկներ չկան, փաստաթղթի ստորագրում չի նախատեսվում, կան բազմաթիվ այլ հանդիպումների առաջարկներ, որոնց արդյունքով արդյունավետ հաջող ընթացքի դեպքում կարող են լինել համատեղ հայտարարություններ կամ այլ փաստաթղթեր, որոնք պիտի հղում անեմ այստեղ նշածս կետ առաջինին, պիտի արտացոլեն Հայաստանի Հանրապետության և Արցախի շահերի պաշտպանության, հանձնառության առումով մեր մոտեցումները։ Հուսամ սպառուչեր։ Արձագանք։ Նախ ես չէի վարանի իմ աթոռը կորցնելու գնով կանգնեցնել այն պատերազմը, որ ակնհայտ գնում էր պարտության։ Ամենահեշտ բանը։ Ես կհրաժարվեի ավելի առաջ այդ պաշտունից, ասելով, որ թողան այն մարդիկ, ովքեր գիտեն ինչպես շարունակել պատերազմը հաղթական ավարտին հասցնել և ունենալ մի փաստաթուղթ, որտեղ կամրագրվեն առնվազն այն խնդիրները, որի համար այս ամբողջ պայքարը սկսել է։ Մենք սկսել էինք պայքարը հանուն Արցախի անկախության կարգավիճակի ամրագրման։ Եվ այդ փաստաթղթում ընդհանրապես Արցախ չկա։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթում Արցախ գոյություն չունի, սուբյեկտայնությունը վերացած է, միթե դուք դա չեք տեսնում։ Եվ ես որ ասում եի փարատել կասկածը, ես նկատի ունեի կոնկրետ քայլերով դա կատարել։ Արցախի հայաթափման կանխարգելումը հստակ ծրագիր է ենթադրում։ Եթե հիմա էլ դուք դա չունեք, ես դա առաջարկել եմ, կանչեք մարդկանց, ովքեր այդ փորձն ունեն, նստենք միասին այս հարցը լուծենք, միայնակ չեք կարող այս խնդիրը լուծել,
Մենք այն ժամանակել առաջարկեցինք պատերազմի ժամանակ, շտաբ ձևավորեք, կանչեք մարդկանց, ովքեր պատերազմը վարել գիտեն, դուք դա չեք արել։ Հիմա էլ նույն վիճակն է, չբերեք փաստի առաջ կանգնեցնեք, հետո ասեք, դե հիմա էսա ինչ անենք, է որ հասել են արդեն պետկամտքն Ստեփանակերտ, ինչ անենք, ինչի հասակալություն, խնդրեմ, պարոն նախարար, համաձայն։ Պարոն Ռուստամյան, թեման չափազանց ընդգրկուն է, և ես հաճույքով կմասնակցեի ձեր հետ անձամբ թեմայի արձարծմանը, լինի դարպակ սենյակում, թե հրապարակավ, բայց այս մնացած 50 վայրկյանների ընթացքում ուզում եմ ընդամենը երկու արձանագրում անել. Արցախի սուբյեկտայնությունը թերևս մեծ հարցականի տակ է դրվել, այն պայց սկսած, երբ Արցախը այլևս չի հանդիսացել բանակցությունների կողմ, և երկրորդ, ես պիտի շարունակեմ մտածել նրա շուրջ, ինչ ասեցիք, այն է, դուք չեիք ստորագրի նոյեմբերի 9-ը, հետևաբար չեիք կանգնացնի ռազմական գործողությունները։ Մնացյալի կամ հարակից ամբողջ համատեքստի մասին պատրաստ եմ շարունակել քննարկում։ Շնորհակալություն։